Mr. Line, Arm of Jur, Pat McCannagh Purits. Երեք ես գնում այսօր ղափան նորից վիրավոր հանով, ինչ կլնի երկրապահ էի գնացել, որ չթողեմ գնա գնումա։ Այսօր ապրանքը գցեցի գետին, չգիտեմ։ Դե բա ոնց ապրեմ, մեկը դրել են գերաբնուն, մեկն էլ ցանգե երկրապահ կպելած մեջ մեմ աղբոնս մուղ անեմ, էդ էլ էտա պեկ է տանք մեզ մոստից, գցենք մեկ է պարտենք։ Մնացածը ոնց են ապրում։ Էս ա եղածը, էս էլ իմը չի։ Բերել են ձու թողել եմ օրգանտանից, ես կյանքում ձու չեմ ծախել։ Հենա զանգեք ճշտեք, մեկ էլ է դումաս մաղբորս մուղը պտի հանել, երկրապահեցի մի զանգեք ընդեղա։ Ասեմ, այդ որ մեի մանդարից գալիս են, են վերևը կանգնում են ու իրանք են մենակ ծախում, իրանց կարելի ա, մենք կենտրոնի բնակի 90 թվից տեղ են, մեզ չի կարելի։ Ես դաժե շատ ժամանակ նստում եմ, որ այն տարած հունվարի փողերը հավաքեմ, որ ես ձևի տալեն, տանեմ իմ պարտքերը փագեմ բիրի քանոցում։ Համյա շլանկա պետք, միջու, շլանկա պետք, որպիսի այն անցումները լվացվի, սա ճիշտ ասած հեշ գոտերական։ Ոչ մի բան չեմ բանանում, խանութներն էլ ջահել, 30 տարեկան են ուզում, բարետես, բարետես են, բայց տարիքը չի ներում, որ ընձի, ըտեն տեղ։ Ասենք ոչ մի միջոց չունեմ, ոչ մի տեղից, ոչ մի բան չեմ ստանում, էսել տարան ասեն։ Քաղաքապետարանը ձեզ այլ տարածք առաջարկում է։ Դիմել ենք քաղաքապետարան անցումի համար, գետ անցումի, ասել ենք սեղաններ դրեք, վճարենք, կանգնենք, ասում են ներքևը, էտ էլ ա բացօթյա, էլ ուրիշ միջոց չունենք։